100 անուն պաստար 1900-ից 5900 դրամով իդեալ համակարգի խանութ ծրագրերում Հարգելի գործընկերներ, ուզում եի ելույթը սկսել մեր ընդդիմադիր գործընկերներին շնորհակալություն հայտնելով բովանդակային քննարկման համար, բայց ցավոք չեմ սկսի դրանով, որտեղ պարոն Մանուկյանը վերջում իհարկե պետքա փչացներ տպավորությունը, բայց դե ոչինչ։ Այստեղ խոսք գնաց ինքնորոշման իրավունքի մասին, թե դա ինչ է նշանակում, ընդհանրապես դրան մեր վերաբերմունքի մասին, Արցախի կարգավիճակի մասին եւ այլն։ Պարոն Մանուկյան, դուք ստեղից օրինակ նկարագրեցիք ձեր պատկերացմամբ, հա, ձեր ընկալումը, թե Լեռնային Ղարաբաղը ումից է ինքնորոշվել եւ ումից է անկախացել։ Այստեղ մի հատ հարց է, էլի առաջանում, շատ, շատ լավ նկարագրեցիք։ Ու ասում եք, չէ, Արցախի Հանրապետությունը ձերի հետ էլ ասացիք, դեռ մեծամասնությունը չի ասում Արցախի Հանրապետություն։ Ուզում եմ հասկանամ, Արցախի Հանրապետությունը, օրինակ, երբ որ դուք իշխանության եք, ինչի՞ չեք ճանաչել։ Չէ, ներողություն, էլի։ Իդեպ, ստեղ սահուն անցում անենք պարոն Խաչատրյանի մտքերից մեկին։ Այդ պարոն Խաչատրյանը ասեց, ինքնորոշման իրավունքը չի կարող սահմանափակվել։ Ճիշտ է, պարոն Խաչատրյան, տես բան ասեցիք։ Հա, բայց, ստեղ մի հատ խնդիր կա, հիմա պաստորեն եկեք ժամանակագրորեն հետ գնանք, էլի։ 1991 թվականին Լեռնային Ղարաբաղում տեղի ունենում հարաքվ։ Այդ հարաքվեի արդյունքում Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը քվեարկում է կողմ, որ Լեռնային Ղարաբաղը հռչակվի անկախ հանրապետություն։ Ճիշտ է, ճիշտ է։ Կարող ենք դա համարել ինքնորոշման ակտ։ Այո, հարց, ինչու Հայաստանը չի ճանաչել Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման ակտը։ Որտեվ տենց է ստացվում, եկեք բոլոր էմոցիաները ու զգացական բաները հանենք, էլի։ Լեռնային Ղարաբաղում հանրաքվի է լինում, Լեռնային Ղարաբաղը իրան հրճակում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, ու փաստացի մինչ օրս որևէ իշխանության օրոք Հայաստանի Հանրապետությունը չի ճանաչել Լեռնային Ղարաբաղը որպես անկախ Հանրապետություն։ Սա փաստ է։ Ու խնդիրը գիտեք որն է, որ մենք մեր իսկ տերմինաբանության մեջ շիրաշփոթ ենք սարքել։ Այսինքն մարդը կարող է գալ Սանդոնի մոտ ասի Արցախի Հանրապետություն, բայց օրինակ լինելով падգամավոր կամ իզ ներկայացած ուժը 20 տարվա մեջ մտնելով չի անցել, իսկ կամ կարող է անցել, չգիտեմ, բայց ամենայն դեպքում չեն արել։ Կարող են ներկայացնենք նախագիծ Լեռնային Ղարաբաղի անկախությունը ճանաչելու մասին։ Բայց սա դեռ ամենը չէ։ Ստացվում է 1991 թվականին ինքնորոշման ակտը տեղի ունեցել, որը Հայաստանը չի ճանաչել։ Բայց լավ, տեսականորեն այդ ժամանակ չէր ճանաչել, կարող էր հետո ճանաչել։ Բայց հետո տեղի ունենում այլ բան։ Մադրիդյան սկզբունքները ընդունելով Հայաստանը, այդ սկզբունքը ընդունելով, ինչ ասել։ Տես ասում, չեմ ասում դուք, ձեր իշխան, Հայաստանը։ Ասել է Հայաստանի կառավարությունները։ Ասել են այն ինքնորոշման ակտը, դե ես չեմ ճանաչել, հիմա էլ չեմ ճանաչում։ Հիմա այո, նոր ինքնորոշման համար նոր ակտ է պետք, բայց այդ նոր ինքնորոշման ակտը որպեսի տեղի ունենա, պետք է համաձայնվի նաև Ադրբեջանը ժամկետի շուրջ։ Հիմա պարոն Խաչատրյան, որ ասում եք ինքնորոշման իրավունքը չի կարող սահմանափակվել, ես ցավով, մեծագույն ցավով պետք է պնդեմ, որ Հայաստանը իդեմ իր այն ժամանակվա կառավարության փաստացի համաձայնվել է Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի սահմանափակման, որտեղ ինքը ասել է, դու կարող ես ինքնորոշվել, բայց նախ 91-ինը հեչ, ու մի հատ էլ պետք է ինքնորոշման ակտ անես, բայց դա սահմանափակված է Ադրբեջանի ցանկությամբ։ Դա է ամբողջ խնդրը Մադրիդյան սկզբունքների, և դա է ըստ էության գլխավոր միտքը մեր այս բանավեճի, որ փաստացի Մադրիդյան սկզբունքներն ընդունելով Հայաստանն ասել է Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը սահմանափակված է Ադրբեջանի ցանկությամբ։ Տենց է ստացվում, ժողովուրդ ջան։ Ու դուք հիմա ասենց էլի տենց ասում եք, դե չէ, բայց ասում եմ, էմոցիաները թողենք մի կողմ։ Ու երբ որ դուք ասում եք ԱԿՊ, դավաճան ԿՊ, դուք ինչու հետամուկ չեք լինում Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքին,
Սիրելի դաշնակցություն, երբ որ դուք խորհրդարանական կոալիցիայի մեջ եք եղել, ինչու հետամուտ չեք եղել եւ ինչու չեք ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը, ասեք ինձ։ Պարոն Մանուկյանը տեղից ասեց, որպեսզի բանակցեինք։ Ահա։ Բայց եթե ինքնորոշման իրավունքը անսահմանափակելի, անհակտելի իրավունք է, սիրելի բարեկամներ, ինչու եք դուք պատրաստվում բանակցել մեր Ղարաբաղյան հայրենակիցների իրավունքի շուրջ։ Ու սրանով ես կրկին մի հատ սահուն անցում կատարեմ մեր հանրապետական գործընկերներին։ Այն օրը մի հատ հանճարեղ հատված եմ տեսել հարցազրույցի Էդուարդ Շարմազանովի։ Լրագրողը հարցնում է, ասում է. Ինչի էիք 7 շրջանները անվանում ազատագրված հողեր, եթե բանակցում էիք դրանք Ադրբեջանին հանձնելու շուրջ։ Արդյոք չեք կարծում, որ դա մոլորության, ժողովրդին մոլորության մեջ է, էլի գցում։ Պարոն Շարմազանովը տալիս է հանճարեղ պատասխան, ասում է. Չէ, չենք մոլորեցրել։ Հա, այն ժամանակ ազատագրված էր։ Լրագրողը ասում է, այսինքն ազատագրված հողը հայրենիք է, պետք է բան անել, հանձնել, հանձնում են։ Ասում է, չէ, ազատագրված հողով բանակցում են։ Ու հետո էլ ասում է, եւ ես հիմա կմեջ բերեմ, ասում է, խիտենց հող կա, որ վեշնի մնում է։ Հիմա եթե ես դա ասեի, ու կարևոր չի ընդ որում, ասեի օրինակ տենց բան 2018 թվին, 17 թվին, թե հիմա, բառացի օրը նույն բանը ասեի, ու գնալու էր, չէ, էլ բան, դավաճան, թուրք եւ այլն։ Ակնհայտ է, չէ՞ դա։ Բայց մեր ամբողջ խնդիրն էն ա եղել, ես չեմ առանձնացնում էլի ոչ մեկի, որ մենք մտածել ենք մի բան, ասել ենք մի բան, արել ենք ուրիշ բան։ Մենք նույնիսկ պարզ բաների մեր իսկ տերմինաբանությունը չենք մշակել։ Մենք համ ասել ենք ազատագրված տարածքներ են, մեր հայրենիքն ա, հայրենիք եք հանձնում, ասել ենք բան Կուբատլուչի Կովսականա, բայց հետո պարզվել ա, ինչպես ասում էր արդեն դասականը, տենց հող կա, որ վեշնի մնում ա։ Հասկանում եք։ Նույնն էլ Լեռնային Ղարաբաղին ա վերաբերվում, արդեն եթե 7 շրջանները մի կողմ տոնենք, Լեռնային Ղարաբաղին ա վերաբերվում։ Մենք ասել ենք Արցախի Հանրապետություն եւ չենք ճանաչել Արցախի Հանրապետությունը որպես անկախ միավոր։ Մենք ասել ենք Արցախի ինքնորոշման իրավունք, բայց հետո գնացել ենք Մադրիդյան սկզբունքներով համաձայնվել ենք, որ Արցախը կարող է ինքնորոշվի, եթե Ադրբեջանը դա ուզի։ Հասկանում եք։ Ու մի հատ հիմա ես հարց տամ, դուք չեք կարողանալու այդ հարցը պատասխանել։ Այդ հարցը հետեւյալն է։ Լեռնային Ղարաբաղը, եթե Հայաստանը չի ճանաչում որպես անկախ, ճանաչումա որպես ինչ, ըստ ձեզ։ Ինչու են պատասխանել այդ հարցին։